Horizon în șarunacul meu aș hata în căbarevzez. Miuhenu mai sorhandi pe tine, este anivar ceapet Nicol Pașinian, nu aderbegeanin Ahaga Ilham Alieve. Ai tandi puma în scat speți, era cohum zeva ceapov, Germania și canțler Olaf Scholz în Ahadzernuțeam, e masnac ceamp. Vor închei în handip manar sunt nerea. În tarberețul nașor tarva handipman Miuhenum haistanie vaderbejani recavarner naisan cam handipetin Germaniai cancelare micnortuțiam. Hicetnen gercuazar xanerek tvakanin noin Miuhenum handipume miatel nahangneli pet cartugari micnortuțiam bercaetel. Hais handipman masin mince vercin paha cohmere chein haitaravel. Baiet canivor te haistanie ft aderbejani recavarnere Miuhenumein tarber sherjanakterum knarkvumer hnaravor handipman hartsa. Hais handipuma hatkanashakane hatkapes vercin sherjanum stegtsvas larvatutsyan fonin yerp nerkin handum Ադրբեջանական կրակոցից հայկական կողմն ունեցավ 4 զոհ։ Այսպիսով, եռակողմ հանդիպումից հետո միայն պաշտոնական այսպիսի կարճ հաղորդագրություն տարածվեց։ Միունխենի անվտանգության համաժողովի շրջանակում տեղի է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եռակողմ հանդիպումը։ Քննարկվել են Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացը և տարածաշրջանում խաղաղության ու կայունության ապահովման ուղղված քայլերը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել աշխատանքները խաղաղության պայմանագրի շուրջ։ Germaniei caravaruțean mamuli țarațian tarațați agortagruțean hamadzaine și erracom handipan jamana canțleră cociare șuta puita vartin hasnel ier cu iercărneri micef haagusean banațițiunerea. Nahai tararele vor ier cu cohmernel pe cheluțen arca tarațai nuițiunere ev ciuluțvați harțele luțen miain haagceana paroviev aranțu jechirarman. Iscolaf Scholz nanzam, bai sandipan masin, aveliu șandra darțav, xir microblogum. Germania și Europa în patrast în direcția naravoluționării sahmanerum ajacțel Hayastani și Azerbejdjani micev hahaban acțiunerin. Este da hastatele mier cu iercărnerii het când narcum nerum. Lave vor ier cu cohmernel paimana vor velem bați harțele luțer arans norbărnuționerii. Վերջին անգամ Ալիևն ու Փաշինյանը հանդիպել էին 2023 թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելի միջնորդությամբ։ Նախատեսվում էր նաև, որ հանդիպում կլինի 2023 թվականի հոկտեմբերին Գրանադայում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակներում Միշելի, Շոլցի և Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի մասնակցությամբ։ Սակայն ադրբեջանական կողմը հրաժարվեց այդ հանդիպումից, պատճառաբանելով, թե Փարիզն ու Բեռլինը դեմ էին Բաքվի, Էրդողանին ևս հանդիպմանը հրավիրելու առաջարկին։ Եռակողմ այս հանդիպումից առաջ Գերմանիայի կանցլերը Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի հետ նաև հարազնազրույցներ է ունեցել։ Նիկոլ Փաշինյանը բարձր է գնահատել կանցլեր Շոլցի ջանքերը, երկխոսությանն աջակցելու հարավային Կովկասի տարածաշրջանում խաղաղության ու կայունության ապահովման ուղղությամբ։ Վարչապետը վերահաստատել է Հայաստանի Հանրապետության հավատարմությունը խաղաղության գործընթացին։ Օլաֆ Շոլցն ընդգծել է պատրաստակամությունը շարունակելու ջանքեր դինպաստ խաղաղության և երկխոսության։ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին անդրադարձ է կատարվել նաև Էնթոնի Բլինքենի հետ հանդիպմանը, ողջույնի խոսքում վարչապետ Փաշինյանը նշել է. Հաճելի է ձեզ տեսնել այսօր։ Մենք գնահատում ենք այն դինամիկան, որ ունենք մեր երկկողմ հարաբերություններում։ Կարծում եմ, մենք հաստատել ենք շատ արդյունավետ գործընկերություն և 2019-ին սկսեցինք ռազմավարական երկխոսությունը։ Այս տարին ևս կարևոր է, մենք սպասում ենք մեր ամերիկյան գործընկերների հետ բավականին ծավալու նորակարգով նիստին։ Սա շատ լավ հնարավորություն կլինի քննարկելու տարբեր հարցեր մեր երկխոսությունն առավել արդյունավետ դարձնելու համար։ Իհարկե, տարածաշրջանային հարցերը ևս շատ կարևոր են մեր օրակարգի համար։ Դժբախտաբար այս պահին Հայաստանի և Ադրբեջանի միջև արկա է լարվածության նոր փուլ, վերջերս տեղի ունեցավ լարվածության նոր աճ, որը պատճառ դարձավ մեծ կորուստների։ Հայ դիրքապահներ սպանվեցին Ադրբեջանի հետ սահմանին։ Ես կցանկանայի այս իրավիճակը ևս քննարկել ձեզ հետ։ Իր հերթին Միացյալ Նահանգների պետքարտուղարն ընդգծել է, որ Հայաստանը շատ արժեքավոր գործընկեր է Միացյալ Նահանգների համար։ Բլինքենի խոսքով Միացյալ Նահանգները գնահատում է կայուն խաղաղության հանդեպ հանձնառությունը, հայտարարելով, որ կարող են ուժեղացնել երկու երկրների միջև կապերը բոլոր ուղղություններով։ Նիկոլ Փաշինյանն էլ բարձր է գնահատել անձամբ Բլինքենի ջանքերը, բանակցային գործընթացին ու երկխոսությանն աջակցելու հարավային Կովկասի տարածաշրջանում խաղաղության ու կայունության ապահովման ուղղությամբ։ Վարչապետը վերահաստատել է Հայաստանի Հանրապետության պատրաստակամությունը գնալ կոնկրետ լուծումների մասին, որպես արդեն իսկ միջազգային հարթակներում գրավոր կերպով հրապարակային արձանագրված սկզբունքների հիման վրա։ Էնթոնի Բլինքենն ընդգծել է Միացյալ Նահանգների պատրաստակամությունը շարունակելու ջանքերը բանակցային ու խաղաղ գործընթացին և երկխոսությունը շարունակելու հույս է հայտնել։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Վարչապետի երկկողմ այլ հանդիպումների մասին ռեպորտաժում։
Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում վարչապետ Նիկոլ Փաշինյանը նաև վերակառուցման ու զարգացման Եվրոպական բանկի նախագահ Օդիլ Ռենո Բասոյի հետ է հանդիպել։ Վարչապետը կարևորել է բանկի տարեկան ժողովն այս տարվա մայիսին Երևանում անցկացնելու որոշումը և վստահություն հայտնել, որ այն կանցնի բարձր մակարդակով։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է Հայաստանի կառավարության և վերակառուցման ու զարգացման Եվրոպական բանկի միջև ձևավորված սերտ և արդյունավետ համագործակցությունը, ինչի արդյունքում մեր երկրում տարբեր ոլորտներում իրականացվում են բազմաթիվ ծրագրեր։ Վարչապետի խոսքով այդ փոխգործակցությունը նպաստել է նաև Հայաստանի Հանրապետության տնտեսության կայունությանն ու զարգացմանը։ Իր հերթին բանկի նախագահը կարևորել է ենթակառուցվածքների զարգացման, ճանապարհաշինության, մասնավոր հատվածի և այլ ուղղություններով ծրագրերի իրականացումը և նշել, որ վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը պատրաստ է ընդլայնել երկողմ փոխգործակցությունը։ Երկողմ փոխգործակցությունը և ձեռքբերված պայմանավորվածությունների հետևողական իրականացումը կարևորվել է նաև Իրաքի վարչապետի հետ հանդիպմանը։ Այդ առումով ընդգծվել է Իրաքի նախագահի նախորդ տարի Հայաստան կատարած այցի և առաջիկայում Հայաստանի Հանրապետության նախագահի Իրաք նախատեսվող այցի կարևորությունը։ Հանդիպում է կայացել նաև Հայաստանի վարչապետի և միգրացիայի միջազգային կազմակերպության տնօրենի միջև։ Էմի Պոպի հետ Նիկոլ Փաշինյանը քննարկել է միգրացիայի ոլորտում մեր երկրում իրականացվող բարեփոխումները, այդ թվում թվայնացման ուղղությամբ քայլերը։ Վարչապետը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի զբռնի տեղահանվածների հումանիտար խնդիրների լուծման ուղղված Հայաստանի կառավարության քայլերը, միաժամանակ կարևորել միջազգային հանրության շարունակական աջակցությունը։ Էմի Պոպը շեշտել է միգրացիայի ոլորտում Հայաստանում իրականացվող բարեփոխումների արդյունավետությունը և նշել, որ կազմակերպությունն իր հերթին պատրաստ է սերտ համագործակցությամբ նպաստել դրանց հետագա արդյունավետ կյանքի կոչմանը։ Միգրացիայի միջազգային կազմակերպության տնօրենը բարձր է գնահատել Լեռնային Ղարաբաղի զբռնի տեղահանվածների հումանիտար խնդիրների լուծման ուղղությամբ Հայաստանի կառավարության քայլերը։ Առհասարակ Հարավային Կովկասում տեղի ունեցող զարգացումների շուրջ մտքեր են փոխանակվել նաև ԵԱՀԿ գործող նախագահ, Մալթայի Հանրապետության արտաքին գործերի, Եվրոպայի հարցերի և առևտրի նախարար Իեմ Բորջի հետ։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում հայկական կողմի սկզբունքներին։ Միաժամանակ կարևորվել է ԵԱՀԿ մանդատին համապատասխան կազմակերպության գործիքակազմի արդյունավետ կիրառումը նպաստելու տարածաշրջանային կայունության ու անվտանգության ապահովմանը։ Համաժողովի արդեն երկրորդ օրը Նիկոլ Փաշինյանի առաջին հանդիպումը եղել է Լիխտենշտայնի իշխան Ալոիս ֆոն ունդ ցու Լիխտենշտայնի հետ։ Լիխտենշտայնի իշխանը կարևորել է միջազգային քրեական դատարանին Հայաստանի անդամակցությունը, Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումների հավակնոտ օրակարգը։ Փոխգործակցության զարգացման համատեքստում զրուցակիցները շեշտել են բարձր մակարդակի փոխայցելությունների կազմակերպման անհրաժեշտությունը, մտքեր են փոխանակվել Հարավային Կովկասում ու միջազգային ասպարեզում տեղի ունեցող գործընթացների շուրջ։ Վարչապետ Փաշինյանը ներկայացրել է նաև Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման ուղղությամբ հայկական կողմի սկզբունքներն ու դիրքորոշումները։ Թեման քննարկման առարկա է դարձել նաև ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Հելգա Շմիդտի հետ։ Զրուցակիցները կարևորել են խաղաղության և կայունության ապահովման ուղղված քայլերի շարունակականությունը։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Մյունխենում կարճատև հանդիպում են ունեցել Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը և Գերմանիայի ազգային պաշտպանության նախարար Բորիս Պիստորիուսը։ Զրուցակիցները քննարկել են հայ-գերմանական համագործակցության ընթացքը, հայտնել իրենց գոհունակությունը և պայմանավորվել ընդլայնել համագործակցությունը։ Նախարարները կարևորել են Հարավային Կովկասում անվտանգության և կայունության իրավիճակը, գերմանական կողմը պատրաստակամություն է հայտնել օժանդակություն ցուցաբերել Հայաստանի զինված ուժերում տեղի ունեցող բարեփոխումներին։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանդիպել է նաև Բուլղարիայի պաշտպանության նախարար Տոդոր Տագարևի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են պաշտպանության բնագավառում հայ-բուլղարական համագործակցության առնչվող հարցեր, քննարկվել են նաև փոխգործակցությանը, տարածաշրջանային անվտանգությանն առնչվող մի շարք հարցեր, պայմանավորվածությունը ձեռք բերվել երկու երկրների միջև համագործակցության հետագա ընդլայնման վերաբերյալ։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը փետրվարի 15-ից 17-ը եղել է Բուլղարիայի Հանրապետությունում։ Բարձրաստիճան հանդիպումներում ընդգծվել է, որ Բուլղարիան ողջունում է խաղաղության խաչմերուկ նախագիծը և պատրաստ է աջակցել Հայաստանին տարածաշրջանում խաղաղության հաստատման հարցում։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը փետրվարի 15-ին նախ ընդունել է Բուլղարիայի Հանրապետության վարչապետ Նիկոլայ Դենկովը։ Սիմոնյանը նշել է, որ Հայաստանը մեծ կարևորություն է տալիս Բուլղարիայի հետ բարեկամական հարաբերությունների կայուն զարգացմանը և քաղաքական երկխոսության ամրապնդմանը, հավելելով. Վստահ եմ, որ այս այցը նոր թափ կհաղորդի մեր երկու երկրների միջև պատմականորեն հաստատված սերտ հարաբերություններին։
Ալեն Սիմոնյանը նշել է, որ չնայած Ադրբեջանի կողմից տարածաշրջանում ստեղծված անվտանգային մարտահրավերներին, որոնց հերթական դրսևորումն արձանագրվեց փետրվարի 13-ին, հայկական կողմը հավատարիմ է Հարավային Կովկասում կայունության և խաղաղության հաստատմանը, և որ Հայաստանի տեսլականը հաստատուն է և հիմնված է տարածքային ամբողջականության ու պետական սահմանների ճանաչման սկզբունքների վրա, համաձայն Ալմաթիի 1991 թվականի դեկտեմբերի հռչակագրի։ Անդառնալով Եվրոպական Միության շրջանակում համագործակցությանը, Հայաստանի խորհրդանի ղեկավարն ընդգծել է, որ հայկական կողմը բարձր է գնահատում Բուլղարիայի հանրապետության շարունակական աջակցությունը Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների ամրապնդմանը, մասնավորապես Հայաստանի Հանրապետություն-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերային համաձայնագրի շրջանակում։ Հայաստանի և Եվրամիության միջև մուտքի արտոնագրերի ազատականացման գործընթացը կարևորելով, Սիմոնյանն ապավինել է այդ հարցում նաև Բուլղարիայի աջակցությունը։ Հանդիպմանը քննարկվել է երկկողմ համագործակցությանը վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը նույն օրը հանդիպել է նաև Բուլղարիայի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ռոսեն Ժելյասկովի և պատգամավորների հետ։ Խորհրդարանների ղեկավարների առանձնազրույցին հաջորդել է ընդլայնված կազմով հանդիպումը։ Անդրադառնալով տարածաշրջանային իրավիճակին, Ալեն Սիմոնյանը կարևորել է Բուլղարիայի ներգրավվածությունը և աջակցությունը Հայաստանի կառավարության կողմից առաջբերված խաղաղության խաչմերուկ ծրագրին, մասնավորապես Հայաստան-Ադրբեջան բանակցությունների կարգավորման և տարածաշրջանում անվտանգության ու խաղաղության հաստատման համատեքստում։ Բուլղարիան ողջունում է խաղաղության խաչմերուկ նախագիծը և պատրաստ է աջակցել Հայաստանի տարածաշրջանում խաղաղության հաստատման հարցում։ Կողմերն ընդգծել են, որ Հայաստանի և Բուլղարիայի միջև առկա սերտ հարաբերությունները հիմնված են երկու ժողովուրդների միջև պատմականորեն ձևավորված բարեկամության, ընդհանուր արժեքների և մշակութային կապերի վրա։ Կարևորվել են միջխորհրդարանական կապերի խթանումը և շարունակական զարգացումը։ Մտքեր են փոխանակվել Հայաստան-Եվրամիություն մուտքի արտոնագրերի ազատականացման, երկկողմ և բազմակողմ առևտրատնտեսական և մշակութային համագործակցության շուրջ։ Ռոսեն Ժելյասկովն անդրադարձել է Բուլղարիայի հայ համայնքին, ըստ նրա հայ համայնքը մեծ ներդրում ունի հայ և բուլղար ժողովուրդների եղբայրական հարաբերությունների հաստատման գործում։ Նա նաև կարևորել է հայ-բուլղարական առևտրատնտեսական պալատի, միջկառավարական հանձնաժողովի և խորհրդարանական բարեկամական խմբերի գործունեությունը։ Հանդիպման ավարտին Ալեն Սիմոնյանը գրառում է կատարել պատվավոր հյուրերի գրքում շրջայց կատարել Բուլղարիայի Հանրապետության ազգային ժողովում։ Իսկ արդեն փետրվարի 16-ին ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությանն ընդունել է Բուլղարիայի նախագահ Ռոմեն Ռադևը։ Ալեն Սիմոնյանը Բուլղարիայի նախագահին է ներկայացրել խաղաղության խաչմերուկ նախագիծը և այն խնդիրները, որոնց Հայաստանը բախվում է Հարավկովկասյան տարածաշրջանում խաղաղության և հարատև անվտանգության հաստատման հարցում։ Չնայած բոլոր մարտահրավերներին, Հայաստանը հավատարիմ է խաղաղության գործընթացին, և այս համատեքստում մենք ակնկալում ենք նաև Բուլղարիայի աջակցությունը։ Ռոմեն Ռադևն իր մտահոգությունն է հայտնել տարածաշրջանում վերջին ռազմական գործողությունների վերաբերյալ և վստահեցրել, որ Բուլղարիան կանի ամեն բան նպաստելու խաղաղության հաստատմանը։ Բուլղարիայի նախագահը նշել է, որ չնայած հայ-բուլղարական սերտ միջպետական հարաբերություններին կա համագործակցության չիրացված մեծ ներուժ արդյունաբերական առևտրատնտեսական, մշակութային և այլ ոլորտներում։ Հայ համայնքը մեծ ներդրում ունի Բուլղարիայի մշակութային, գիտական և կրթական կյանքում, և մենք ուրախ կլինենք զարգացնել Հայաստանի հետ երկկողմ փոխգործակցությունը այս և այլ ոլորտներում։ Անդրադառնալով ժողովրդավարական ինստիտուցիոնալ բարեփոխումներին և Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին, Ռումեն Ռադևը բարձր է գնահատել Հայաստանի հավատարմությունը եվրոպական արժեքներին և ընդգծել, որ Բուլղարիան պատրաստ է մշտապես աջակցել Հայաստանին։ Հանդիպմանը քննարկվել են երկկողմ և բազմակողմ համագործակցության հնարավորությունները, կրթության, մշակույթի, ենթակառուցվածքների, զբոսաշրջության, ռազմական և առևտրատնտեսական ոլորտներում։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Ռուսական ուժերը դանդաղ, բայց իրենց վերահսկողության տակ են վերցնում Ավդեևկա քաղաքը։ Ուկրաինական կողմը իր հերթին հայտարել է քաղաքից իր զորքերի դուրսբերման մասին։ Այս ընթացքում արևմտյան մի շարք երկրներ ռուս ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի մահվան համար մեղադրել են Ռուսաստանի նախագահին։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատարը հայտարարել է Ավդեևկայից ուկրաինական ստորաբաժանումների դուրսբերման մասին։ Ալեքսանդր Սիրսկին նշել է, որ այս քայլն իրականացվում է շրջափակումից խուսափելու զինծառայողների կյանքը պահպանելու և ավելի բարենպաստ գծերով պաշտպանության անցնելու համար։ Միջոցներ ենք ձեռնարկում իրավիճակը կայունացնելու և դիրքերը պահպանելու համար։ Ավելի վաղ Տելեգրամյան ալիքներում տարածվել էր տեսանյութ, որտեղ Ավդեևկայի կենտրոնում ծածանվում էր Ռուսաստանի դրոշը։ Չնայած ուկրաինական զորքերի դուրսբերմանը, Ավդեևկայի որոշ հատվածներում դեռ շարունակվում են ծանր մարտերը։
Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ հակաօդային պաշտպանության համակարգերը գիշերը որսացել են 33 ուկրաինական անօթաչու թռչող զարքեր։ Գերատեսչության տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ Բրյանսկի շրջանում ոչնչացվել է 18, Կալուգայում 6, Կուրսկում 1, Բելգորոդի և Որոնեժի շրջաներում 4-ական անօթաչու թռչող զարքեր։ Տուժածներ չկան, ԱԹՍ-ների բեկորներից վնասվել են մի քանի տներ։ Այս ընթացքում Ուկրաինայի նախագահը մեկնել է Փարիզ, նրան ընդունել է Ֆրանսիայի նախագահը։ Էմանուել Մակրոնը և Վլադիմիր Զելենսկին Ուկրաինայի անվտանգության երաշխիքների վերաբերյալ երկկողմ համաձայնագիր են ստորագրել։ Փարիզում տեղի ունեցած մամուլի ասուլիսի ընթացքում Մակրոնը հայտարարել է. Ցանկանում եմ ևս մեկ անգամ ընդգծել, որ Ֆրանսիան երկարաժամկետ հեռանկարում կշարունակի աջակցել Ուկրաինային։ Սա է մեր ստորագրած 10 տարվա համաձայնագրի նպատակը, որը ուժի մեջ կլինի մինչև Ուկրաինան միանա ՆԱՏՕ-ին։ Մենք համախմբում ենք Ֆրանսիայի կողմից Ուկրաինային տրված անվտանգության հիմնական պարտավորությունները և առաջնահերթություն ենք տալիս ռազմական, քաղաքական, ֆինանսական և հումանիտար ոլորտում համագործակցությանը։ Համաձայնագրով 2024 թվականին Փարիզը Կիևին 3.2 միլիարդ եվրոյի ռազմական օգնություն կտրամադրի, ինչպես նաև սպառազինություն կուղարկի Ուկրաինա և կմասնակցի ուկրաինացի զինվորների և սպաների վերապատրաստմանը։ Ֆրանսիան պարտավորվում է նաև աջակցել Ուկրաինայի ինտեգրմանը եվրոպական և եվրատլանտյան կառույցներին, մասնավորապես Եվրամիությանը և ՆԱՏՕ-ին։ Ավելի վաղ Ուկրաինայի ղեկավարը նմանատիպ պայմանագրեր էր կնքել Գերմանիայի և Մեծ Բրիտանիայի հետ։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ռուսն դիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի մահվան համար պատասխանատու է համարում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին։ Պուտինը ոչ միայն թիրախավորում է այլ երկրների քաղաքացիներին, ինչն այժմ տեսնում ենք Ուկրաինայում, այլև սարսափելի հանցագործություններ է կատարում սեփական ժողովրդի դեմ։ Բայդենը սակայն հրաժարվել է սպանություն որակել Նավալնիի մահը, նշելով, որ Սպիտակ տունը դեռ հստակ չգիտի, թե ինչ է տեղի ունեցել։ ԱՄՆ նախագահը փակագծեր չբացելով հայտարարել է, որ Վաշինգտոնը Նավալնիի մահվան հետ կապված դիտարկում է պատասխանքայլերի մի շարք տարբերակներ։ Ելույթում Բայդենը նաև անդրադարձել է Ուկրաինայի և Գազայի հատվածի շուրջ զարգացումներին։ Այս համատեքստում նա մտահոգություն է հայտնել, որ ներկայացուցիչների պալատը չի հաստատում Կիևին աջակցության փաթեթը։ Ռուսաստանի ավելի քան 17 քաղաքներում երեկվանից շարունակվում են ռուսն դիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի հիշատակին նվիրված ակցիաները։ Լրատվամիջոցների փոխանցմամբ դրանց ընթացքում Բերմանը ենթարկվել ավելի քան 170 մարդ։ Բազմամարդ ակցիաներ են տեղի ունեցել մասնավորապես Մոսկվայում, Սանկտ Պետերբուրգում, Նիժնի Նովգորոդում, Նովոսիբիրսկում, Սամարայում, Տոմսկում, Եկատերինբուրգում, Դոնի Ռոստովում։ Ավելի վաղ Ռուսաստանի դատախազությունը քաղաքացիներին զգուշացրել էր չմասնակցել Նավալնիի մահից հետո անցկացվող ցույցերին։ Նավալնիի հիշատակին նվիրված ակցիաներ են տեղի ունեցել նաև Մեծ Բրիտանիայում, Գերմանիայում, Իսպանիայում, Լեհաստանում, Վրաստանում և այլ երկրներում։ Ալեքսեյ Նավալնիի մահվան մասին հայտնի է դարձել 3։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, սպասանքի ժամանակ Նավալնիի ինքնազգացողությունը վատացել է, նա կորցրել է գիտակցությունը։ Մահվան պատճառը ճշտվում է։ Քաղաքական գործիչը ճաղերը ետևում էր ֆինանսական խարդախությունների մեղադրանքով։ Կրեմլի ներկայացուցիչ Դմիտրի Պեսկովը Նավալնիի մահվան պատճառը չի մեկնաբանել, ասելով, որ բժիշկները դեռ պետք է այն պարզեն։ Պեսկովը սակայն խստորեն դատապարտել է արևմտյան երկրների մեղադրանքները նախագահ Պուտինի հասցեին, նման հայտարարություններն անվանելով ամբողջովին անհիմն և անընդունելի։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հերթական հայտարարությունն է տարածել։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ 2024 թվականի հունվար ամսին մատակարարված վերահաշվարկված բնական գազի քանակի և գազասպառման համակարգի տեխնիկական սպասարկման համար մատուցված ծառայության արժեքի վճարման վերջնաժամկետը 2024 թվականի փետրվարի 19-ն է։ Փետրվարի 19-ից հետո 3 օրվա ընթացքում վճարում չկատարած բաժանորդների գազամատակարարման դադարեցման աշխատանքները կսկսվեն փետրվարի 23-ից։ Այժմ այսքանը կհանդիպենք ժամը 22-ին։